Հայաստանի Հանրապետության ոստիկանության մեծարգո պետ անվտանգության խորհրդի հարգելի անդամներ, պետական եւ հոգեվոր այրեր, ոստիկանության զորքերի զինծառայողներ, հյուրեր, այն հարցը, թե վերջին մեկ տարում ինչ է փոխվել Հայաստանի Հանրապետությունում, ունի շատ կոնկրետ պատասխան նաև ոստիկանության զորքերում։ Արդեն գրեթե մեկ տարի Հայաստանի Հանրապետության ոստիկանության զորքերը մարտական հերթապահություն են իրականացնում հայ-ադրբեջանական սահմանին, պահպանելով Հայաստանի Հանրապետության քաղաքացիների անդորը, անվտանգությունը եւ շոշափելի եւ կարեւոր աջակցություն ցուցաբերելով Հայաստանի Հանրապետության բանակին։ Ես այս տոնական օրը նախ եւ առաջ ուզում եմ շնորհակալություն հայտնել ոստիկանության զորքերի այն ծառայողներին, ովքեր կամավոր հիմունքներով նվիրվել են հայրենիքի սահմանների պաշտպանությանը։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել նաև այդ զինծառայողների ընտանիքների անդամներին, ովքեր աջակցել են նրանց այդ որոշումը եւ սատար են կանգնել նրանց։ Ոստիկանության զորքերը Հայաստանի Հանրապետության արտաքին սահմանների պաշտպանության գործին ներգրավելը, այդ որոշումը արտահայտում է մեր պատկերացումը Հայաստանի Հանրապետության ոչ միայն արտաքին, այլև ներքին անվտանգության վերաբերյալ։ Հայաստանի Հանրապետության արտաքին անվտանգության պաշտպանության գործում Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, հայ ժողովուրդը պետք է լինի միասնական Հայաստանի Հանրապետության ներքին անվտանգության վերաբերյալ մեր պատկերացումը նույնպես կապված է սրա հետ, որովհետև ոստիկանության բռնության որևէ դրսևորում կանխարգելելու համար հայրենիքի սահմանները պաշտպանելու Հայաստանի Հանրապետության մենք արտահայտում ենք մեր պատկերացումը Հայաստանի Հանրապետության ներքին հարաբերությունների մասին, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է լինի բռնությունի ձերծ հարություն, մի հարություն, որտեղ տեղ չունեն բռնություններով հարցեր լուծելու որևէ մտայնություն, որևէ փորձ, որևէ քարոշչություն։ Եվ այս պատկերացումը մենք ամեն օր հետևողական աշխատանքով կյանքի ենք կոչում եւ կյանքի ենք կոչելու։ Բայց այս դեպքում են կարծես Հայաստանի Հանրապետությունում սիրո եւ համերաշխության մթնոլորտ ձևավորելու մեր անմնացորդ ձգտմանը, մեր անմնացորդ ձգտումը ոմանք կարծես փորձ են անում մեկնաբանել որպես փուլություն։ Եվ այսօր այստեղ ուզում եմ հստակ հայտարարել, որ որևէ մեկի մոտ կասկած չառաջանա, թե Հայաստանի Հանրապետության կառավարությունը երկչոտության որևէ դրսևորում կունենա կամ կամքի որևէ պակաս կունենա
Հայաստանի Հանրապետությունում սահմանադրական կարգը, քաղաքացիների իրավունքը, ինքնիշխանությունը, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ազատությունը, ժողովրդավարությունը պաշտպանելու գործում։ Մեր կամքը չի սասանվի և մեր ձեռքը չի դողա բոլոր նրանց հետ հարաբերություններում, ովքեր կփորձեն Հայաստանի Հանրապետությունում վերածնել բռնության քարոշչությունը և բռնության գործելակերպը։ Մեր ձեռքը չի դողա, մեր կամքը չի սասանվի։ Մենք նույն պատկերացումը ունենք նաև մեր արտաքին սահմանների, Հայաստանի Հանրապետության և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անվտանգության պաշտպանության առումով։ Մենք կողմնակից ենք մեր տարածաշրջանում տևական և կայուն խաղաղություն հաստատելու գործում։ Բայց եթե կլինեն ուժեր, որ մեր այս մխումը կփորձեն մեկնաբանել որպես թուլության դրսևորում, ահա այդ բոլոր ուժերը կստանան մեր հավաքական կամքի, մեր հավաքական ուժի վճռական հարվածը, վճռական հակահարվածը, և այդ հակահարվածը կհեղինակեն նաև ոստիկանության զորքերի այն ծառայողները, ովքեր այսօր ամուր կանգնած են Հայաստանի Հանրապետության, հայ ժողովրդի անվտանգության և խաղաղության պաշտպանության դիրքերում։ Ոստիկանության զորքերի հարգելի զինծառայողներ, ևս մեկ անգամ շնորհավորում եմ ձեզ ոստիկանության զորքերի կազմավորման 27-րդ տարեդարձի կապակցությամբ։ Մեր կամքը վճռական է, մենք ամուր կանգնած ենք մեր հայրենիքի, մեր հողի վրա, և որևէ թշնամի չի կարող սասանել մեր միասնությունը, ներքին թե արտաքին, և Հայաստանի Հանրապետության բոլոր թշնամիներին սպասում է միանշանակ և անվերապահ պարտություն։ Եվ ուրեմն, կեցցե Հայաստանի Հանրապետությունը, կեցցեն Հայաստանի Հանրապետության զինված ուժերը, կեցցեն Հայաստանի Հանրապետության ոստիկանության զորքերը, և կեցցենք մենք և մեր երեխաները, որ ապրում ենք և ապրելու ենք ազատ և երջանիկ Հայաստանում։ Շնորհակալ եմ։